Հարգելի հետևորդներ, այս պահին Սուրբ Աննա եկեղեցու բակում ոստիկանության աշխատակիցները փորձում են ուժի գործադրման բերման ենթարկել այն երիտասարդներին, ովքեր Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ ընդվզել էին։ Մի հատ ներկայացրեք, ինչի համար է քաղաքացիներին բերման ենթարկում։ Անհարմար չեք զգում, պատարագը չավարտված։ Դուք եկեղեցու տարածքում։ Չէ, դու ով ես բա։ Դու ով ես։ Ախպեր, դու ով ես, չեմ կարող ես քո ձեռը ջարդել։ Ուրա քո ցույց տա, ախպեր, ինչ չի բան։ Ախպեր, չո քո ցույց տա։ Ոստիկանը հիչ է, ախպեր։ Մտեք ներս, տենենք ով Մտի ներս, դուռը բացի, թող տենենք ով։ Ինչ եք անում։ Էս ինչ եք անում։ Նշեմ, որ ոստիկանների զգալի մասը քաղաքացիական հագուստով են, քրեական ոստիկանության աշխատակիցներն են։ Տղամարդ չի գնա։ Մի րոպե, մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Նույնիսկ կանանց են հրում ոստիկանները։ Տեսեք։ Մի տարեք։ Սուրբ Աննա եկեղեցու բակում այս պահին ոստիկանության աշխատակիցները նույնիսկ չսպասեցին, որ պատարագն ավարտվի և քաղաքացիները հեռանան եկեղեցու բակից։ Ոչ մեկը չի ներել, սենց բան չեն անում ոստիկանները։ Անմիջապես եկեղեցու դռան մոտից փորձեցին բերման ենթարկել այն երիտասարդներին, ովքեր եկեղեցու ներսում Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ ընդվզել էին։ Նշեմ, որ այս երիտասարդին թույլ չէին տալիս կանգնել եկեղեցու ներսում։ Մի բրդի։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ներողություն։ Կամաց, այ Արա տեր դրեք նայեք, արա մի Մի րոպե, ձեռքս չկպնես։ Ձեռքերս թողեք։ Ձեռքերս թողեք։ Կպատմեք ինչ եղավ Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ։ Ռուս-թուրքական բանդիտներ եք, իմացեք։ Իմացեք, որ Հայաստանի հետ կապ չունեք։ Ձեզ հեռու տվող նրա Հայաստանի հետ կապ չունի։ Կարևորություն տալ, տես գունավորել։ Հիմա քաղաքացի ներսում, տեսեք, քանի հոգով են բերման ենթարկում։ Ո՞ւմ տղաներ։ Սարկավագին հարցրա։ Կարող եք, հարգելի ոստիկան, մի րոպե կարող եք ասել, որտեղ եք տեղափոխել քաղաքացուն։ Որտեղ եք տեղափոխել քաղաքացուն և ինչ պատճառաբանությամբ։ Կպտտվեք, ոնց չեք կարող մեկնաբանել։ Դուք ոստիկանության աշխատակից եք, ձեր հրահանգով են բերման ենթարկել։ Ո՞վ եք դուք, արա։ Դուք ո՞վ եք դարձ, արա։ Ներեցեք, Ո՞վ եք դարձ, ասեք, դուք, որ արա։ բաժին եք տալիս։ Չեք տես անում, ախպեր։ Բաժին Ինչ եք տենց անում։ Ինչ եք տենց անում, ախպեր։ Ձեր աշխատավարձը, հա, Նիկոլ մեր պահում։ Էլի պահի, բաց, ո՞նց տենց ախպեր։ Ձևը տես, ան ցավը տանեն։ Տես, ցավը տանեն։ Պետք է հեռու մնաս։ Ինչ տանես տար։ Էդ չի տղությունը։ Մի արեք տենց, ախպեր։ Ձեր ծնողը աստեղ տես բանի համար։ Փաստաբանը հարց է տալիս, չեք Ես կարող այլևս չեմ պատասխանել։ կարողանում, ես ձեր հետևից վազում եմ։ Փաստաբանը գնացեք պայմանագիրը բերեք, որ Դու չէ որ իմ պայմանագիրը պետք է տեսնես իմ արտոնալ պայման, հիմա կտեսնես։ Վկայականը, ասա ուր ես տարել երեխուն։ Վարդուհի Էվակյան փաստաբան 28, ասա ուր ես տարել երեխուն։ 150 Ես 150-ը չէ։ Հարգելի հետևորդներ, քիչ առաջ Սուրբ Աննա եկեղեցու բակից ոստիկանության աշխատակիցները ուժի գործադրման բերման ենթարկեցին այն երիտասարդներին, ովքեր Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ եկեղեցու ներսում փորձել էին կանգնել եւ անվտանգության աշխատակիցները նրանց թույլ չէին տվել ու ինչպես գիտեք, երիտասարդներից մեկը ըստ երևույթին ձեռքով փորձել էր հարվածել։ Քիչ առաջ եկեղեցու բակում քաշքշուկ սկսվեց, ոստիկանները փորձեցին նրանց բերման ենթարկել, քաղաքացիները թույլ չէին տալիս, բայց այդուհանդերձ բերման ենթարկեցին եւ փաստաբաններից մեկը փորձում էր հասկանալ, թե որ ուղղությամբ են տարել, ոստիկանները չպատասխանեցին։ На той дороге белее будет вроде, да? Մեկը մի բան ասում, ասում է ամեն շատ։ Լավ ես։ Լավ ես։ Հա, մի քանի կադր գցել ես, դա։ Դա տեսա, ես մեջ էի։ Այսինքն նկարում էի, միջացում էի։